Հայտնի է, թե ով է Ալիևից քաղաքացիություն խնդրող Հայը, ինֆոտեկա 24։ Ինֆոտեկա 24-ին հաջողվել է պարզել Ադրբեջանի քաղաքացիություն խնդրած տղամարդու ինքնությունը, կապ հաստատելով Իլհամ Ալիևի հետ տեսանյութով։ Նրա անունը Վահե Ղամբարյան է, նա ապրում է Վանաձոր քաղաքում։ Նրան ճանաչած տեղի բնակիչները հայտնել են, որ տղամարդը հոգեկան խանգարում ունի։ Նշվում է, որ 2011 թվականին Ղամբարյանը նռնակեր նետել հայրենի քաղաքի առանձնատներից մեկի վրա, սակայն բախտի բերմամբ ոչ ոք չէր տուժել։ Նշվում է նաև, որ նա այսկեր փորձել է սպանել սեփական մորը։ Թեմային անդրադարձել է նաև ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանը եւ նշել. Վերջին հարցազրույցներից մի քանիսում պնդել եմ, որ մեր մեջ ապրում է դեռևս 90-ականներից Հայաստանի Հանրապետությունում ապրող ադրբեջանցիներ, որոնք սերունդներ են տվել եւ ներկա պահին իրենց 100%-ով ադրբեջանցի են զգում։ Վերջիններս ամեն գնով հարվածել են Հայաստանի պետականությանը ու դրա առաջին պտուղները հիմա են սկսելու քաղել։ Երբանից է սառցասարը ադրբեջանական վերահսկողության տակ 24 News։ Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի սառցասար լեռը դեռևս 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով է անցել ադրբեջանական վերահսկողության տակ։ Այս մասին հայտնեց 24 News-ի աղբյուրը։ Օգոստոսի 6-ին Ադրբեջանի Պաշտպանության նախարարության մամուլի ծառայության տարածած հաղորդագրության համաձայն ադրբեջանական բանակի ստորաբաժանումների կողմից իրականացված ճշգրտումների արդյունքում բուզդուղ լեռը եւ հարակից բարձունքներն անցել են ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ։ Արցախի Պաշտպանության բանակը պաշտոնապես ոչ հաստատել, ոչ երկել է բարձունքներ կորցնելու մասին տեղեկատվությունը։ Լրատվականը փորձել է կապ հաստատել Պաշտպանության բանակի մամուլի խոսնակ Սուրեն Սարումյանի հետ, սակայն զանգերը մնացին անպատասխան։ Սառցասարը գտնվում է Մարտակերտի շրջանի Չափարգյուղի մոտակայքում։ Մարտակերտի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալը, որը նույնիսկ չցանկացավ ներկայանալ, ասաց, որ տեղեկ չէ սառցասարից, հրաժարվեց հարցերին պատասխանել։ Իսկ վարչակազմի ղեկավար Արսեն Ավալիսյանի հետ երրորդ փորձից կապ հաստատելուց հետո վերջինս ասել է, որ ժամանակ չունի հարցերին պատասխանելու։